Կյանքը նման է մի նավակի։ Ընթերցենք Թուղթ Հակոբու 3-րդ գլուխ 4-րդ խոսք։ Ահա նավերն են, որ այսչափ մեծ են և սաստիկ քամիներից քշվում են։ Մի փոքր ղեկով կառավարվում են, որ կողմը որ ղեկավարի միտքը կամենա։ Բիլի Կոխն ասել է. Կենտրոնացումդ պահիր նպատակակետիդ վրա, եթե անգամ ճանապարհն այսօր կթվա բտորկոտ։ Կյանքը նման է մի նավակի, որը տարուբերվում է այս կյանքի փոթորիկներից։ Երբեմն այդ փոթորիկները շատ մեծ են և հզոր ալիքներ են բարձրացնում, որոնք էլ իրենց հերթին տարուբերում են նավակին, պատճառելով նրան անհանգստություն և վախեր։ Այդ փոթորիկներից առաջացած ալիքները նաև ուժգին հարվածում են նավակին, նրան ետ մղելով իր նպատակին սլացող արագությունից։ Երբեմն տպավորություն է ստեղծվում, որ այդ փոթորիկները և ալիքները բորբոքվել են հատուկ նավակին հարվածելու, շեղելու, վախեցնելու և խորտակելու համար, որպեսի այն չհասնի իր նշանակետին, բայց դրանք բնական է և բոլորի համար է։ Այո, մեր կյանքը նման է այս նավակին, որը սլանում է ինչ-որ ուղղությամբ և կարողանում է ճեղքել ու անցնել ծովի մեծ փոթորիկները, որովհետև նպատակ ունի հասնելու իր նշանակետին։ Այն չի նայում ծովի խորությանը և փոթորիկներին, կանգ չի առնում անձրևին և անտանելի կիզիչ արևի հարվածին, չի հանձնվում և տրվում խելահեղ փոթորիկներին և ալիքներին, թեև դժվար է, թեև շատ անհարմարություն է պատճառում, թեև հարվածները ուժգին են, թեև վնասվածքները հասցնում ժամանակ առ ժամանակ, թեև երբեմն այն դանդաղեցնում է արագությունը, բայց միևնույն է, այն ճեղքում է ծովը և փոթորիկները, իրեն տարուբերվող մեծ ալիքները, ճեղքում է խավարը և վախը, և առաջ շարժվում, որովհետև նպատակ ունի հասնել իր նշանակետին։ Արևածագին նավակը հանդարտ է, որովհետև ծովը խաղաղվել է, և կարողանում է վայելել այդ նույն վախեր ներշնչող և հարվածներ հասցնող ծովը, որովհետև այն ինքը իրենից բարի է և հանգիստ։ Բայց երբ բարձանում են փոթորիկները, այն փորձում է քեզ հարվածել և ցավեցնել, և նավակը սկսում է ճախրել, հիմա կարծես այդ նույն, բայց արդեն փոքրիկ ու արևի շողերից շողացող ալիքները ողջունում են, ժպտալով և կարծես բացականչում. Առաջ, առաջ շարժվիր, մենք քեզ կօգնենք հասնելու քո նպատակին։ Երբեմն շատ դժվար է հասկանալ, թե որտեղ ես գտնվում և ուր ես գնում։ Երբեմն կարծում ես ծովի փոթորիկները և ալիքները շեղել են նավակին իր ճիշտ ուղուց, երբեմն հոգնում ես այդ կարգավիճակից, երբեմն էլ հոգնում է նավակը պայքարելուց և ուզում է պարզապես հանձնվել և տրվել ծովի ալիքներին, կարծես ասելով, ես հոգնել եմ, արդեն բավական է, չեմ ուզում և այլևս չեմ կարող պայքարել, ուզում եմ հանգիստ լինել և չմտածել ու հոգս չանել։ Բայց ոչ, նավակը նպատակ ունի, նա շատ կուզենար այդպես հանգիստ ետ կանգներ, բայց իր նպատակն ավելի մեծ է, քան իր այս դժվարությունները և անորոշությունը։ Նավակի համար շատ դժվար է, հատկապես երբ նա իր առջևում երկար ճանապարհ ունի անցնելու, հատկապես այն ժամանակ, երբ անորոշության մեջ է, չգիտի ինչպես և ուր, բայց նա մեկ բան շատ լավ գիտի, մեկ բան, որը իրեն ուժ է տալիս, վստահություն ներշնչում, տեսիլիք է տալիս, տեսնելու այն, ինչը շատ դժվար է տեսնել, մեկ բան, որի պատճառով նավակը վստահորեն և ուրախությամբ առաջ է սլանում։ Նավակին հույս տվող փաստը նավակում գտնվող նավապետն է, ով շատ լավ գիտի ուղին և որտեղ է գտնվում նշանակետը, ով հասկանում է նավակից և ծովից։ Յուրաքանչյուր ալիքի հարվածի ժամանակ կարծում եմ, վերջ, այս անգամ շատ ուժեղ էր, հիմա կշրջի նավը։ Եվ այդ պահին նայում եմ նավապետին և նկատելով նրա ժպիտն ու խաղաղությունը, հասկանում եմ, որ ամեն բան լավ է և ամեն բան վերահսկվում է նրա կողմից։
Պարզապես պետք է վստահել նրան համբերությամբ, վստահել նրան ամբողջությամբ, վստահել նրան մինչև վերջ, մինչև նշանակետին հասնելը։ Իրականում կյանքը նման է նավակի, որը ամենաուժգին փոթորիկների ժամանակ էլ կայուն է մնում, որովհետև այն կառավարվում է լավագույն նավապետի կողմից։ Ամեն։